Բարդ սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է։ Այսօր նոյեմբերի 30-ն է եւ հետաքրքիր հաղորդում ունենք, քանի որ հետաքրքիր հայտարարություններ են հնչել վարչապետ Փաշինյանի կողմից, հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունենում ամբողջ աշխարհում, հատկապես հետաքրքիր հանդիպում է տեղի ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի եւ Սի Դինպինի միջև եւ այսպես շարունակ կանդրադառնանք միջազգային նաև բոլոր կարևոր իրադարձություններին, ինչու է կարևոր սկսել Փարիզյան խաղաղության այդ գագաթնաժողովից, որ մասնակցում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, գիտեք նա երեկ էր մեկնել Ֆրանսիա, նա արդեն նաև հանդիպել է Էմանուել Մակրոնի հետ, կարծում եմ էլի հանդիպում է նախատեսված, ավելի ընդհանրացակ, ավելի մանրամասն տեղեկություններ մենք կունենանք մի փոքր ուշ, սակայն այսօրվա ֆորումի ժամանակ հետաքրքիր եւ կարեւոր հայտարարություններով է Փաշինյանը հանդես եկել, որոնց շուրջ առաջարկում եմ խոսել, այդ գաղափարները, այդ հայտարարությունները իրոք կարիք ունեն վերլուծման, հատկապես այն հարցը, երբ որ հարցրել են Փաշինյանին, թե ինչու հիմա Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հաստատվում է խաղաղություն, ու Փաշինյանը իր կարծիքն է հայտնում, այս ամենայն անկեղծությամբ առաջի անգամ եմ տեսնում այդ գաղափարը Փաշինյանի կողմից, բայց ինքս այդ հարցին շատ եմ անդրադարձել եւ եթե դուք էլ հիշում եք, սիրելի հայրենակիցներ, նույնն եմ ասել, ինչի ասեց Փաշինյանը, այսինքն ըստ Փաշինյանի, քանի որ երկրները ունեն ինքնիշխանության հետ վտանգված ինքնիշխանության վտանգներ են տեսնում, դրա համար ընդհանուր շահն է թելադրում, որ գնում են խաղաղության հաստատման։ Նա հիշատակել է 1918 թվականը, թե ինչպես 3 օրվա ընթացքում երկրները միանգամից անկախ դարձան, հետո ինչպես արագ 3 երկրներն էլ միասին կորցրեցին իրենց ինքնիշխանությունը եւ հետո 90-ականներին կրկին միասին անկախություն ձեռք բերեցին եւ հիմա կրկին միասին կարծես թե նոր վտանգ է առաջացել, որ ինքնիշխանության կորուստ ունենան հարավկովկասյան այս երկրները եւ ըստ Փաշինյանի դա է պատճառը հիմնականում, որ կոնֆլիկտը Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կարգավորվել է եւ ընդհանուր շահ են փորձում գտնել երկրները, որպեսզի ամրացնեն իրենց տնտեսությունը, ինքնիշխանությունը եւ պետականությունը։ Նա նաեւ ասում է, որ դա հնարավոր է, այսինքն հնարավոր է Ադրբեջանը չընդունի այս հայտարարությունները որպես իրականություն կամ չհամաձայնվեն, բայց իր կարծիքով հենց դա է այդպես էլ կա։ Այսինքն ես էլ եմ կարծում, որ Ադրբեջանը կարող է եւ գոռոզանալ, ասել, որ չէ, մենք որևիցե խնդիր չունենք ինքնիշխանության հետ, որևիցե երկիր չի կարող մեզ սպառնալ մեր ինքնիշխանությանը, բայց իրականում ներքին կարգով բոլորս էլ հասկանում ենք, որ իրենք այդ խնդիրը նույնպես ունեն։ Եվ այդ խնդիրը հիմնականում գալիս է, այդ վտանգը հիմնականում գալիս է հյուսիսից, Ռուսաստանից։ Մենք բազմիցս խոսել ենք այս մասին, այս հարցը վերլուծել ենք, ու եթե դուք հիշում եք, հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը ավելի մեծ թարիչկաձև առաջընթաց ունեցավ այն բանից հետո, երբ որ Ռուսաստանը խոցեց ադրբեջանական ինքնաթիռը։ Դա փաստ է, սիրելի հայրենակիցներ, եւ այդ փաստը չի կարող չընդունել, կարծում եմ, ոչ մեկ։ Անկեղծ ասած, այս գիտակցումն էլ է քիչ, որ կա երկրների միջև շատ կարեւոր է, բայց նույնիսկ դա է քիչ, քանի որ ես անկեղծ ասած համոզված չեմ, որ մենք սխալ թույլ տալու պարագայում, սխալներ թույլ տալու, մենք ասելով, ասենք հարավկովկասյան երկրները, Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, կկարողանանք պաշտպանել, պահպանել մեր ինքնիշխանությունը։ Կրկին պատմությունից ենք գալիս, սիրելի հայրենակիցներ, հենց սրա մասին էր խոսում Փաշինյանը, հետաքրքիր հարց հնչեց, ինչ որ միտեղ նաև անկապ էր այդ հարցը, որ ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգները կարողացավ կարգավորել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եղած հակամարտությունը, արդյոք կարող է Վրաստանի եւ Ռուսաստանի միջև այդ հակամարտությունը կարգավորել Ամերիկայի Միացյալ Նահանգները,
Փաշինյանն էլ չկարողացավ պատասխանել այդ հարցին, քանի որ իրոք մի ձև տարօրինակ հարց էր, ասեց այդ հարցը վերաբերվում է Հայաստանին, Վրաստանին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ Ռուսաստանին, ես ինչպես պատասխանեմ այդ հարցին, բայց մեկ կարևոր ուրիշ հարց կար եվրոպական ապագայի հետ կապված Հայաստանի, եւ Փաշինյանն ասում է, որ հա մենք օրենք ենք ընդունել եւ դա հիմնականում գալիս է նրանից, որ Վրաստանը շատ արագ դարձավ տեխնացու երկիր, Եվրամիության տեխնացու երկիր եւ ամեն ինչ կախված է հստակ հասկացնել է տալիս, որ Վրաստանից եւ նույնիսկ եթե աշխարհագրությունը մենք հաշվի առնենք, նա ասում է, որ ամեն դեպքում ամեն ինչ կախված է Վրաստանից։ Եվ հստակ հասկացնում է, որ եթե Վրաստանը խնդիրներ ունենա այդ ճանապարհի վրա, ապա Հայաստանի Եվրամիության անդամ դառնալը արդեն խնդիրներ կունենա միանշանակ։ Մենք էլ ենք բազմիցս խոսել այս մասին, Փաշինյանն էլ շատ ճկուն, դիվանագիտորեն, շատ մեղմ, փափուկ ձևով բացատրում է, որ շատ բան է կախված Վրաստանից։ Քանի որ Վրաստանը ստացել էր տեխնացուի կարգավիճակ, դրա համար Հայաստանում ողջևորվեցին, ընդունեցին այս օրինագիծը եւ շատ բան է հիմա կախված Վրաստանից եւ կարծում եմ նաեւ ոչ միայն Վրաստանից։ Այս հարցին եւս ուզում եի անդրադառնալ եւ լավ է որ Փաշինյանը ինքը անդրադարձավ ու կրկին մենք էլ խոսում ենք դրա մասին, բայց տեսնում եք Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը այդ մասին հայտարարություն է արել նաեւ Ալեն Սիմոնյանը, այդ մասին հայտարարություն է արել Արարատ Միրզոյանը, ավելի պարզ հստակ հայտարարություն է արել, որ մենք կաշխատենք համապատասխանեցվելու եվրոպական չափանիշներին, այսինքն ամեն ինչ կանի Հայաստանը, որպեսզի եվրոպական չափանիշներին բոլոր ձևերով, ինստիտուտներով համապատասխանի, հետո արդեն կերևա Հայաստանը կդառնա Եվրամիության անդամ, թե չէ։ Կընդունեն, չեն ընդունի, չափանիշներով կհամապատասխանենք, ամեն դեպքում վնաս չենք ստանա, քանի որ բարձր չափանիշներին համապատասխան կլինենք, բայց բնականաբար Հայաստանը ձգտելու է, որպեսզի դառնա Եվրամիության անդամ եւ ամեն ինչ անելու է։ Հուսանք, որ աշխարհագրությունն էլ չի խանգարի մեզ այդ ճանապարհի վրա։ Ես ամենայն անկեղծությամբ լավատես եմ, ես գիտեմ, որ Վրաստանի եւ Եվրամիության միջև հարաբերությունները կկարգավորվեն, սրանք ժամանակավոր բնույթ են կրում այս սառնությունը եւ նույնիսկ սառնությունը չասեմ թշնամություն չէ, բայց արդեն մոտ է թշնամության, այդ հարաբերությունները մոտեցել են, շատ վատն են հիմա իրականում հարաբերությունները, բայց ես կարծում եմ եւ նույնիսկ համոզված եմ, որ դրանք կրում են ժամանակավոր բնույթ եւ այդ հարաբերությունները անպայման կկարգավորվեն։ Ուրիշ հարցի եւս անդրադարձել է Նիկոլ Փաշինյանը եւ դա Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման հարցն է, սահմանների բացման հարցն է եւ նա ասում է, որ օրերից մի օր այդ ամենը տեղի կունենա, սահմանը կբացվի, հարաբերությունները կհաստատվեն դիվանագիտական եւ կոնկրետ ժամկետ ինքը չի կարող նշել եւ դա էլ շատ պարզ ու հասկանալի է, բայց ինքը լավատես է եւ համոզված է, որ մի օր սահմանը կբացվի եւ դիվանագիտական հարաբերություններ կհաստատվեն Թուրքիայի եւ Հայաստանի միջև։ Ես էլ եմ այդ հարցին երեք անդրադարձել, եթե հիշում եք, երեկվա հաղորդումը միջազգ քիչ դիտումներ ունեցավ, քանի որ երեկոյան հրապարակեցինք, երևի մեր հիմնականում դիտորդները ավելի շուտ են դիտում մեր հաղորդումները, դրա համար բաց են թողել շատերը, խորհուրդ կտայի անպայման դիտել, եթե ժամանակ ունեք մեր երեկվա նաև հաղորդումը եւ այդտեղ էլ ես ասում եմ, որ Թուրքիայի հետ հարաբերությունները կախված են Ադրբեջանի հետ հարաբերություններից, եթե հիմա արագ ապաշրջափակում է տեղի ունենում ճանապարհների եւ տրանսպորտային կապ է հաստատվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այլևս իմաստ չի լինի կապ չունենալ Թուրքիայի հետ։ Թուրքիան ուզի թե չուզի, կարելի ասել այսպես, կբացի Հայաստանի հետ սահմանը։ Դեք նաեւ Հայաստանի վերաբերող հարցերի շուրջ մեկ հետաքրքիր տեղեկություն տեսա, որը որ վերցված էր ադրբեջանական լրատվամիջոցներից, այնտեղ ասում էր, որ դժվար թե Ալիևը մոտակա ապագայում այցելի Հայաստան, հնարավոր է նաև այդ այցը տեղի չունենա եվրոպական համայնքների հերթական հավաքին Հայաստանում, որը որ տեղի կունենա 26 թվականին, կամ այլ մեծ ֆորումների ընթացքում,
կամ այլ նախատեսվող մեծ հանդիպումների շրջանակներում գիտեք նաև բիոբազմազանության ՄԱԿ-ի ՄԱԿ-ի կողմից կազմակերպվող հերթական հավաքը տեղի է ունենալու Հայաստանում 26 թվականին, այսինքն այդ միջոցառումների ժամանակ Ալիևը ներկա չի գտնվի, ամենայն հավանականությամբ Երևանում, եւ Ադրբեջանից ուղղակի պարզաբանում են, որ դա նրա համար է, քանի որ հարաբերությունները դեռ չեն հասել այդ մակարդակին, եւ քանի որ չկա խաղաղության պայմանագիր ստորագրված, եւ իրենք էլ իրենց հերթին չեն ցանկանում, որպեսզի այնպիսի տպավորություն ստեղծվի, որ այլևս ոչինչ չկա արվելու, եւ քանի որ չկա խաղաղության պայմանագիրը, հարաբերությունները այդ մակարդակի վրա չեն, որ Ալիևը այցելի Հայաստան։ Այս հարցի շուրջ կարծում եմ երկար խոսելու մենք ոչինչ չունենք, պարզ է իրենց դիրքորոշումը, եւ այդտեղ եւս իրենք փորձում են Հայաստանին համոզել կամ ճնշել ինչ-որ միտեղ, որ արիք ստորագրեք, արիք հրաժարվեք ձեր սահմանադրությունից արագ, ստորագրենք խաղաղության պայմանագիրը, հետո կարող է Ալիևը այցելի Երևան։ Չի ուզում, թող ընդհանրապես չայցելի, կարծում եմ դրանից ոչինչ չի փոխվի մեր կյանքում, նույնիսկ շատ ամեն ինչ ավելի լավ կլինի։ Եթե դեռ չի հասունացել ինքը այդքան, ասում է հարաբերությունները, բայց ես կասեմ, եթե ինքը այդքան դեռ չի հասունացել, թող չգա չայցելի Հայաստան։ Ես էլ եմ կարծում, որ իրոք դեռ այնպիսի հարցեր կան չլուծված, որ Ալիևը պետք է չայցելի Երևան։ Հիմա սիրելի հայրենակիցներ, առաջարկում եմ խոսել միջազգային կարևոր իրադարձությունների շուրջ եւ ամենակարևոր իրադարձությունը դա Թրամփի եւ Սի Դինպինի հանդիպումն էր, որը որ բավականին երկար է տևել եւ փաստացի երկուսն էլ շատ գոհ են։ Թե Սի Դինպինը եւ թե Դոնալդ Թրամփը շատ գոհ են, արդեն այդ տարիֆները նվազել են 10%-ով, պայմանավորվել են առևտրի շուրջ, նավթ է վաճառելու Ամերիկայի Միացյալ Նահանգները Չինաստանին եւ հստակ երևում է, որ ինչ որ ներքին լուրջ պայմանավորվածություն է տեղի ունեցել Չինաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջեւ։ Հիշենք հիմնական հակասությունները եւ խնդիրները, դա Թայվանի դեմ հնարավոր պատերազմն էր, որին որ պատրաստվում է Չինաստանը, դա նաեւ Ռուսաստանին օժանդակության հարցն էր Չինաստանի կողմից ռուս-ուկրաինական պատերազմի մեջ եւ ռուսական նավթի ձեռքբերումը։ Չինաստանն էլ իր պահանջները ուներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ որքան հասկանում եմ, զիջումների են գնացել թե Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ թե Չինաստանը եւ Սի Դինպինի հայտարարություններից էլ հստակ է դառնում, ոչ միայն Սի Դինպինի, նաեւ Թրամփը ասել է, որ եթե 10 բալից գնահատական տանք, թե քանի բալի էր արժանի այս հանդիպումը, ապա ես կտայի 12 բալ, այսինքն 10 բալից ավել է տալիս այդ հանդիպմանը։ Շատ գոհ է։ Եվ Սի Դինպինն էլ փաստացի գոհ է ու Սի Դինպինի հայտարարություններից էլ մենք հասկանում ենք, որ երկու երկրներ, երկու գերտերություններ փաստացի կարողացել են իրար մեջ պայմանավորվել մի շարք հարցերի շուրջ։ Դրանց շարքում է նաև առևտուրը, դրանք շատ մեծ առևտրային գործընկերներ են, բայց խնդիրներ էր առաջացել վերջին շրջանում։ Խնդիրները նախ Թրամփն էր ստեղծել, հետո Չինաստանն էր առաջացրել խնդիրներ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, ինչպես նշեցի արդեն Թայվանը, Ուկրաինան, Ռուսաստանը եւ հիմա փաստացի բազմաթիվ խնդիրներ վերանում են, առևտուրը ավելի ակտիվ վերսկսվում է եւ Չինաստանը սկսելու է ամերիկյան նավթ ձեռք բերել եւ դրանից բացի Թրամփն էլ հայտարարում է, որ ռուս-ուկրաինական հակամարտության շուրջ Չինաստանը օգնելու է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որպեսզի արագ կարգավորվի պատերազմը ավարտվի։ Դա հետաքրքիր հանդիպում է, մանրամասներին ես կարծում եմ մենք մոտակա օրերին ավելի լավ կծանոթանանք։ Միանշանակ երկու կողմից էլ զիջումներ են եղել եւ երկու կողմերն էլ ստացել են այնինչ ցանկանում էին։ Հիմա կարելի է նաեւ անդրադառնալ Դոնալդ Թրամփի հայտարարությանը, որ իրենք եւս սկսելու են միջուկային փորձարկումները, այն բանից հետո որ Ռուսաստանը սկսել էր միջուկային փորձարկումներ, այդ բուրի վեսնիկը գիտեք, կամ Պոսեյդոնը
վերջին շրջանում եւ Թրամփը հիմա հրահանգել է, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները եւս վերսկսեն միջուկային փորձարկումները։ Դրան արձագանքել է Պեսկովը, ասում է, որ Բորիվեսնիկը դա միջուկային փորձարկում չէր, իբր, այսինքն իրենց շանտաժը չստացվեց, անիմաստ դուրս եկավ։ Ես ասել եմ բազմիցս եմ ասել, որ Բայդենը չէ Թրամփը, Բայդենը չէ եւ շատ ավելի վատ իրենց համար, ովքեր որ կշփոթի Թրամփին Բայդենի հետ։ Ճիշտ է, նա հաճախ երևում է ոչ adekvat քաղաքական գործիչ, բայց ինքը ունի որոշակի չի, նույնիսկ շատ ավելի կոշտություն կամ Բայդենը կամ մնացած նախագահները, եւ ինքը երբ որ հարկ է այդ կոշտությունը ցույց է տալիս եւ հիմա ասում է, խնդրեմ, մենք էլ կսկսենք ատոմային փորձարկումներ, տեսնենք թե տեխնոլոգիական առավելությունը ում օգտին է։ Եվ հիմա արդեն Դիմիտրի Պեսկովն է արձագանքել, ասում է, որ դա խախտում կլինի ու ասում է, որ եթե որևէ երկիր հրաժարվի միջուկային փորձարկումների մորատորիումից, ապա իրենք եւս կսկսեն միջուկային փորձարկումներ։ Դե թող սկսեն, թող Մեդվեդևն էլ գեղեցիկ հայտարարություններով հանդես գա Թրամփի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հասցեին, իսկ Պուտինը փորձի իրեն այդ զենքերը, որոնք որ կարապում են թե չէ, մեծ հարց է, Բորիվեսնիկ է, Պասեյդոն է, չգիտեմ, ինչ անվանումներ են կպցնում, կապ չունի։ Փաստը այն է, որ իրենք կարողանում են արդեն հունից անել Դոնալդ Թրամփին, ինչը բնականաբար ի վնաս Պուտինի է դուրս գալու։ Ես դրանում գրեթե համոզված եմ։ Մերձավոր Արևելքում էլ լարված է սիրելի հայրենակիցներ։ Տեսնում ենք, որ Իսրայելը նաև Լիբանանում է հարվածներ հասցնում Հեզբոլլահի դիրքերին, Հեզբոլլահը կրկին ակտիվացել է, օգնել են դրան եւ խոսք կա, որ թուրքերը մեծ դերակատարություն են ունեցել Հեզբոլլահի վերակենդանացման եւ ակտիվացման գործում, դրա համար Իսրայելը շատ ակտիվ հարվածներ է հիմա հասցնում Հեզբոլլահի դիրքերին եւ պատահական չէ, ես էլ եմ նկատել, որ վերջին տարիներին հատկապես Թուրքիան շատ է ակտիվացել Լիբանանում, մուտք է գործել Լիբանանը առաջվա Լիբանանը չէ ցավոք սրտի, որը որ մենք գիտեինք եւ ճանաչում ենք, եւ Թուրքիայի ակտիվությունը, ներգրավվածությունը, ազդեցությունը ահռելի մեծացել է վերջին տարիների ընթացքում։ Եվ հիմա դրա դեմ է փաստացի պայքարում արդեն Իսրայելը։ Նաեւ Գազայում էլ անկիշ չէ, գիտեք, երեք շատ լուրջ հարվածներ էր հասցրել Իսրայելը։ Տեսնենք, թե ինչպես կշարունակեն զարգանալ իրադարձությունները Մերձավոր Արևելքում, սիրելի հայրենակիցներ։ Այս պայդարությամբ այսքանը, հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։